Ah, eso es tesoro, eso no me lo creo. Es Anthony Schenker, Amiran, Anton Kulchino. Y me ha dicho, es con mi cabrón. Es Kanaki Schenker, y yo vi, yo te sacan van, Paulus en Chilón, pero hasta Paulus en Atún. Es Aram u Pastoren. Wir sind vor uns nicht im Echternis. Ich hab das jetzt in der Theorie unternommen. Und dann denk auch mit. Was ist jetzt mit der Reihe aus dem Echternis? Was haben wir jetzt? Jamutna. Alla Verjani Vrenk. Mimikwa. Andra Petersa. Andra Petrucan Povuc, ha. Sens kyanka Andra Petrucan Povuc'un. Es meka 71 dıbrots'un ha? Araç var, Rusakan dıbrots'e. İma yerevi çeyi herke. Çeyi herke yerevi. İksa. Արտաշուր Սայդնի անգլիական դպրոցն է։ Հիմա բաց անուն ունի, չէ՞, այնտեղ արձան կա, ինչ-որ։ Հա, կա արձան, ճիշտ է։ Իսկ մայրիկը ժամանակին այստեղ տնորեն էր այս դպրոցում։ Էլ մի գաղտնիքներ բաց արա։ Դե գաղտնիք չի, դա պատմություն է։ Պատմությունը բաց։ Շատ վաղուց էր իհարկե, երբ որ մեր տղան էր ծնվել, այդ տարիներն էր։ Միգուցե որևէ մեկը քո նայողներից նույնիսկ իրեն ճանաչի։ Ռուզաննա Արմենակովն այն Ենգիբարյան Ես էլ նոր զով կա, մի հատ էստեղ կա Այ, ժամը 8-ին սենց հա Ալավերջանը Հա, Հանրապետությանը Հովոցը Մտնում է էլ է արդեն Ես iPhone-ով եմ նկարում, iPad-ը ուրա չգիտեմ։ Մնացել է մեքենայի մեջ։ Սենց երկում է իր համար։ Հանրապետության փողոցի վրա մոտենում ենք տպագրիչների հետ Խաչմերուկին Ես էլ նախկին ուգլավիկներն են Հիմա նստած են նստարաններին Իլ կանգնած չեն, հա? Դե բա թաղապետարանը մտածեց իրանց մասին նստարաններ դրեց Բայց կանգնած ավելի հարմար էր։ Կարային պտտվեին, շրջանցեին։ Աղջիկներին յուրաքանչյուր րոպեին նայեին, այո, իսկ այսպես դժվար է տեսնելը։ Դե հիմա իրենց այդքան աղջիկը երևի չեն այդպես դերում։ Դե տղամարդիկ աչքերով էլ են նայում, չէ՞։ Անպայման չի զգացմունքային լինի։ Հիմա Սերժից են խոսում ավելի շատ։ Հա, ճիշտ է։ Այդ ահել է հասակը։ Ես էլ են շենքն ա, որ նոր վրան մոզաիկա են արել, չկար առաջ մոզաիկա, տակն էլ խանութ հա, Light Style, երկու հարգանի խանութ հա. Ես թվում ա հանրապետականի փողոցի կյանքը, Կիրակի օրը շատ թե քիչ պարզ դառավ, չէ՞։ Էն անդեղ տպագրիչների փողոցն է, դեպի ուր։ Օրինակ Սախարովի հրապարակ դեպի։ Էս մոզաիկով շենքը, էս պուլպուլակը,
Esmer panti karaka. Aysan çanay gidiyor. Yerevan'a sürat. Es ince kadar. Es de bagrişleri en muskogun. Aha, anayta dursaykav. Galisa. Arafa arelat varuk. Դե գնացինք, որ դուս եկավ էլ ինչ։ Հասա iPad-ից, ես հետ խանութն ա, Lifestyle-ը, սա այս որ երիտասարդներ։ Lifestyle։ Ոնց? Style, style։ Style, Lifestyle։ Light։ Like? T. Light. Light style. Ամեն հատ խանութի անուն չեմ կարում ասում այ մարդուս։ Հալան չէր, գաստրանոմ, բակալեյա, ձեզ կիմիր, իրեք հատ անուն էր։ Սում։ Սում։ Գում։ Հիմա էլ light style էլ կալատի է եսում։ Ինչ որ երիտասարդական խանութը ոնց որ թե մի տեսակ, հա, որտև նայեք հա։ Նեղ, առանձնապես լավ բաներ չկան։ Էժան խանութ է, էլի։ Էժան, հա։ Մոռացա ասեմ, ռուսական գիդը խնդրեց հաղորդեմ, որ վաղը կլինի իրանկարահանումները։ Մութ է արդեն, դե չեմ հասցնում նորմալ նկարահանել։ Դե ոչինչ, լավ վաղը կնկարեք։